հարինա գիտներ, այդ պահին մենք գտնվում ենք Ստեփանակյան Տիբերիատունի հրապարակում, որտեղ ռոպեներ ան ուղիղ հերարտադրվում կտկտի ազգային ժողովի արտահերտիստը, որի ընթացքում կտոնվի հայտարարություն, հայտարարությունից անմիջապես հետո ազգային ժողովի պատգամավորները կմիանան Արցախահայությանը, այնուհետև սպասում ենք ելույթներով են հանդես գալու Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, ձեր Վրդանես Սրբազանը, Արցախի գործերի նախարար Դավիթ Բաբանը եւ այլոք։ Այս պահին մենք տեսնում ենք արդեն վերածննդի հրապարակը հավաքվել են բազմաթիվ արցախահայեր, Արցախի դրոշներին զուգահեռտացանվում են նաև ռուսական դրոշները։ Արցախցիները վստահ են, որ այս օրը նրանց համար բեկինային է լինելու և նրանք ի վերջո կկարողանան իրենց ձայնը լսելի դարձնել, ինչպես Հայաստանի Հանրապետության իշխանություններին, այնպես էլ այն գերտերություններին, ովքեր փորձում են յուրաքանչյուրի շահը առաջ տանելով Արցախի մնացած մի մասը փոկել։ Մենք տեսնում ենք այս պահին, որ արցախահայերի հոսքը դեպի վերածննդի հրապարակ չի դադարում, այստեղ են ոչ միայն Ստեփանակերտի բնակիչները, այլ նաև տարբեր վարչական շրջաններից, գյուղերից հայրենակիցներ, ովքեր ժամը 12-ից ճանապարհ են ընկել, որպեսզի հասնեն և ժամը ուղիղ 3-ին իրենց ձայնը Արցախի իշխանությունների հետ միասին բարձրացնեն բոլոր շահագրգի կողմերին։ Այս պահին կան տեղեկություններ, որ արցախահայությանը միանալու են նաև նախկին նախագահներ, Դեպ հատկանշական է և ուրախալի ճաշվել, որ 61-ը հասակներից իրենց ձայն են փորձում հայտարարել իրենց մասնակցությամբ նաև մանուկները, պատանիները։ Մենք տեսնում ենք կադրում, որ ինչպես են մանուկները ուղի ոգով փորձում իրենց մասնակցությունը զարգացումները։